Արցախի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը ձայնային ուղերձ է հղել Բաքվի բանտից։ Նրա խոսքով իր նկատմամբ ընթացող շինծ ու դատավարության ընթացքում նոր խախտումներ են արձանագրվել։ Ըստ Բաբայանի անհետացել են վերաքննիչ դատարան ուղարկված բողոքներն ու դիմումները, որոնք անհրաժեշտ էին գործի վերանայման եւ միջազգային դատարան դիմելու համար։ Բաբայանը նշել է նաեւ, որ մեկուսարանից բանտ տեղափոխվելու ընթացքում առգրավվել է անգամ դատարանում ունեցած իր վերջին ելույթը։ Ինչպես մեր մնացած բանտարկյալների, այնպես էլ Բաբայանի ձեռքից վերցրել են մեր կրոնին վերաբերող ամեն ինչ, սկսած Աստվածաշնչից մինչև ոսկյա խաչ։ Մենք դիմելու ենք միջազգային դատարան։ Իրենց բոլոր փաստարկները շինծու են, փուչիկ են, շատ թույլ են, չեք պատկերացնում։ Եվ այս դատավարությունը ոչ թե դատավարություն է, սա էթնոքաղաքական վենդետա է, էթնոքաղաքական լինչ է ուղղված մեր ժողովրդի անցյալին, ներկա եւ ապագային։ Այնքան էին շատ այդ չարաշահումները, այդ խախտումները, որ նույնիսկ որոշ փաստաբաններ դրա մասին նշել են, հայտնելով, որ ժամանակը կգա իրենց համար ամոթ կլինի այդ բոլոր ուրեմն խախտումների համար։ Ես կասեի նաև ցավոտ կլինի, որովհետև կան որոշ գաղափարներ, որոշ չգրված օրենքներ, գրված օրենքներ հավատքի հետ կապված, որոնց խախտումը այդ թվում առավել եւս գիտակցաբար, կամավոր եւ հանդուգն որևէ մեկին չի ներվում երբևիցե։ Եվ մեջբերել են նաև իրենց Ղուրանից մի ասացվածքը, որտեղ ասվում է, որ Աստված չի սիրում ուրեմն հանդուգն եւ ինքնահավան, այսպես ինքնագոհ մարդկանց։ Արցախի նախկին արտգործնախարարը դատավարությունը որակել է շինծու եւ քաղաքական ենթատեքստ ունեցող գործընթաց, ընդգծելով, որ գործում առկա են բազմաթիվ հակասություններ, անհամապատասխանություններ եւ իր խոսքով անհիմն մեղադրանքներ։ Նա կոչ է արել միջազգային հանրությանը հետևել դատական գործընթացին եւ աջակցել արդարության ու մարդու իրավունքների պաշտպանության համար տարվող պայքարին։